Այն Facebook-յան ստատուսը, որ տեղի է ունենալու հունիսի 20-ին ընտրություններ, եւ դա վերջնականը, դա մեր մոտ հավատ չի ներշնչում։ Այս ժամանակահատվածում մի քանի անգամ իրենք խոսել են արտերտ ընտրության մասին, շատ արագ հրաժարվել են։ Պատերազմի ընթացքում 44 օր ստով եւ կեղծիկով կերակրել են մեզ, մենք ունենք բավարար բոլոր հիմքերը, կասկածելու, որ հունիսի 20-ին տեղի ունենալ ընտրություն։ Սա մեկ։ Երկրորդը։ Խորհրդարանական ընտրությունը, ընտրությունների կազմակերպումը եղել է հայերենի փրկության շարժման պահանջներից մեկը։ Եթե նույնիսկ տեղի ունենա խորհրդարանական ընտրություններ, դա բավարարում է հայերենի փրկության շարժման պահանջների ընդամենը մի մաս։ Մենք գտնում ենք, որ արտերտ խորհրդարանական ընտրությունները բավարար անհրաժեշտ եւ կարեւոր պայման են երկրում ստեղծված իրավիճակից դուրս գալու համար, բայց արտերտ խորհրդարանական ընտրությունները Նիկոլ Փաշինյանի կազմակերպմամբ, այսինքն իր ժամանակավոր պաշտոնակատար լինելու դեպքում, կա մեծ վտանգ, որ դա չի լինելու մրցակցային հավասար պայմաններով։ Մեծ հնարավորություն, որ այդ ընտրությունները կեղծվելու են, եւ իրականում այդ ընտրությունները կարող են լինել ոչ թե ստեղծված իրավիճակից դուրս գալու ելք, այլ ստեղծված իրավիճակից նոր ճգնաժամ սկսվի։ Հետևաբար, հայրենիքի փրկության շարժումը շարունակում է պնդել, որ այն օրակարգը, որը այն ճանապարհային քարտեզը ինքը առաջարկել էր, ստեղծված իրավիճակից դուրս գալու ճիշտ արդյունավետ ճանապարհային քարտեզը նա է, ինչ մենք մինչև հիմա առաջարկել ենք։